Շատ սիրում եմ եկեղեցի թեման, ուսումնասիրել, մտածել, աղոթել եւ իհարկե հնարավորության չափով եւ հնարավորության դեպքում նաեւ քարոզել։ Կարծում եմ երկրի վրա ամենակարևոր միավորը Աստծո համար դա եկեղեցին է եւ հետեւաբար ամենակարևոր թեմաներից մեկը քարոզելու եկեղեցում հենց եկեղեցին է, որովհետեւ եկեղեցին կարիք ունի ինքն իրեն ճանաչելու, այնպիսին, ինչպիսին, որ Աստված է իրեն տեսնում, որովհետև եկեղեցու մասին ամեն մեկս կարող ենք ունենալ իհարկե մեր կարծիքը, բայց չի կարելի, որովհետև ամենքս պետք է ունենանք այն կարծիքը, որ ունի Աստված մեր մասին, որը հստակ գրված է Աստվածաշնչում։ Ուրիշ մի բան, որ դու չես հասկանում, կարող ես հարցնել, չիմանալ ամոթ չի, բայց ամոթ է, երբ որ չես հասկանում ու ուղղակի դուրս ես տալի։ Սենց է, նենց է, նենց է, այսա իրոք ամոթ է։ Մենք որպես եկեղեցի խիստ կարիք ունենք Աստվածաշունչը ուսումնասիրելու, Սուրբ Հոգու հետ հաղորդակցվելու և հասկանալու, թե իրոք ով ենք մենք, որովհետև դրանից շատ և շատ բան է կախված։ Երբ որ մարդը իր ինքնությունը չգիտի, նույնիսկ երբ որ մարդուն պաշտոնի են նշանակում, ինքը իր պաշտոնը չգիտի, իր գործառույթները չգիտի, իր պարտականություններն ու իրավունքները չգիտի, բնականաբար այդ պաշտոնյան իր գործը վատ է անել, բնական է, չէ՞։ Նույնպես հայրը, նույնպես մայրը, վերջապես ցանկացած ասպարես, ցանկացած հարցի մեջ։ Նմանապես եկեղեցին, եթե ինքը չգիտի ով է ինքը, ինքը չի կարող իր նման վարվել, այսինքն վարվել այնպես, ինչպես որ Աստծոս նախատեսված է իր համար։ Որովհետև, սիրներ, մենք ընդամենը կազմակերպություն չենք, նույնիսկ կրոնական կազմակերպություն չենք, մենք Քրիստոսի մարմինն ենք, ամեն, որը ծնվել է, ինչ որ մեկը չի հավաքել մեզ էստեղ, շահադիտական, վախեցնելու, համոզելու, հետաքրքրություն, ինչ օրինակ, ինչ հետաքրքիր բան կա այսօր էստեղ, մարմնի համար ոչ մի հետաքրքիր բան չկա, նույնիսկ կրկես չկա, նույնիսկ թատրոն չկա, ոչ մի բան չկա, այստեղ միակ հետաքրքրությունը հոգու հետաքրքրությունը եւ մեզ ամենքիս այստեղ հավաքել է Սուրբ Հոգին, որովհետեւ ինքն է մեզ ծնել եւ ես դրա համար ուզում եմ այսօր խոսենք եկեղեցու մասին։ Բայց այսպիսի մի թեմա, իհարկե եկեղեցու խորհրդապատկերներ Աստվածաշնչում բավականին շատ են, դա նման է ծառի եւ ճյուղերի, դա նման է տաճարի եւ քարերի, դա նման է քահանայապետի եւ քահանայի, դա նման է հովի և ոչխարների, և այսպես շատ օրինակներ կարելի է բերել, հա՞, ձկնորսի և ձկների, վերջապես բազմաթիվ օրինակներ կան Աստվածաշնչում, բայց ես ուզում այսօր այս խորհրդապատկերը վերցնել, ինքը հիմնականում երկու մաս կունենա, եկեղեցին որպես Քրիստոսի հարսը, մենք ենք, չէ՞, հարս եկեղեցին, հալելույա, մյուսները կասկածի տակ են, և երկրորդը եկեղեցին որպես Քրիստոսի կինը։ Սրանք տարբեր բաներ են, ինչպես մենք հեսա կտեսնենք Աստվածաշնչում և միջապես կտեսնենք։ Եկեղեցին Քրիստոսի համար երկրի վրա ամենասիրելի, ամենաթանկ և ամենակարևոր միավորն է, ինչպես որ քեզ համար քո կողակիցը, սիրելի կողակիցը, այն չէ, որ դու ուզում ես իրանից բաժանվես, այն չէ, որ դու նեղվում ես, որ ինչի քեզ ծանոթացրեցին և այլ, էդի չէ, այն, որ իրոք սիրում ես, այդ քո սիրելի նման, մի պա այսպես պատկերացրու, ինչքան է Քրիստոս սիրում իր հարսնացուին, որի հետ դեռ չի ամուսնացել, և ինչքան է սիրում նրան արդեն որպես կին, որի հետ արդեն ամուսնացել է։ Սրանք երկու տարբեր խորհրդապատկերներ են, սիրելիներ, մենք ուսումնասիրենք։ Երբ որ դու սիրահարված ես և դիցուկ նույնիսկ նշանված ես և ունես այդ սիրո բոլոր զեղումները, որ նախատեսված է այդ բոլոր իրավիճակների համար, քո աչքերը փայլում են, քո շուրթերը ժպտում են, վերջապես միշտ ուրախ ես, չգիտես ինչու, բայց գիտես թե ինչու, և այդպես սիրո խոսքեր ես ասում, այնա քո կողքինը, քո սիրելին, ես անդա չեմ ասելու տղամարդկին, հա, կասեմ կողակից, որպես ինձ չենի, միայն եղբայրների համար եմ քարոզում այսօր, քո կողակիցը, Քրիստոսը իր եկեղեցին սիրում է անսահման սիրով, այնքան մեծ սիրով, որ նույնիսկ իր կյանքը դրեց, որպեսի եկեղեցին գոյություն ունենա, որպեսի եկեղեցին ձևավորվի, որպեսի եկեղեցին ծնուն դառնի, որովհետև եկեղեցին նրա միսն ու արյունն է, նրա էությունն է,
Ինչպես որ Սուրբ Գիրքը ասում է, երբ որ Այր և Կին իրար հետ միասին միավորվում են, նրանք դառնում են մեկ մարմին, այդ ճիշտ այդպես Քրիստոս իր հարսի հետ կամ եկեղեցու հետ, այնպիսի խորը մտերիմ, այս բառը ուզում ճիշտ ընկալենք, ինտիմ այնպիսի կապի մեջ է, որ նրանք երկուսով մեկ են, եւ դրա համար եկեղեցին նաեւ կոչվում է Քրիստոսի մարմինը, որը իհարկե մեկ ուրիշ թեմա է, ուղղակի հենց այդ հարս կամ կին լինելն է, որ եկեղեցուն դարձնում է Քրիստոսի մարմին, այդ խորհրդապատկերը այդտեղից է գալիս։ Եվ որպես այդպիսի մենք շատ ուշադիր և շատ զգույշ պետք է լինենք եկեղեցու մասին խոսելիս, որովհետև մենք խոսում ենք Քրիստոսի կնոջ մասին կամ Քրիստոսի հարսնացուի մասին, քո հարսնացուի, քո կնոջ կամ քո կողակցի մասին, սիրելի, նորից եմ հիշեցնում, կողակցի մասին, եթե մեկը մի վատ բան ասի, ինչպես կընդունես, նույնիսկ եթե ճիշտ ասի, ինչպես կընդունես, կասես ճիշտ ես ասում, ինքը իրոք այդպիսին է, ես էլ եմ իրան շատ անգամ ասում, չի լսում, տենց չես ասի, ամենաշատը, ամենալավագույն բանը, որ դու կարաս ասես, հենց ամենամեղմ ձևը, կասես քո գործը չի, դա քեզ չի վերաբերվում, դա իմ և իմ կողակցի հարցն է, այդպես է թե չէ, առավել ևս, եթե մենք տեսնում ենք ինչ-որ թերություններ եկեղեցիների մեջ, համայնքների մեջ, նույնիսկ հավատացյալների մեջ, Սուրբ Գիրքը շատ հստակ և պարզ խոսում է ամեն մի անհատ հավատացյալի համար, ասում է նա տիրոջ ծառանը, եթե նույնիսկ ընկած է, Տերը կարա իրան բարձրացնի, մի դատիր իրեն, կարող ես դատել գործողությունները, որպեսզի դու ինքդ էլ դա չանես, բայց ոչ թե անձը, որովհետև նա Սուրբ է և նա տիրոջն է, առավել ևս դատել որևէ համայնք, որի վրա կա այդ եկեղեցի Սուրբ անունը, և իրոք Քրիստոսի համայնքն է, միանշանակ արգելվում է, չի կարելի երբեք, և շատ զգույշ պետք է լինել չվիրավորելու Քրիստոսի հարսնացուին, որովհետև ինչ-որ մի օր մենք կանգնելու ենք տիրոջ առջև, և ինքը նայելու է մեր աչքերի մեջ, և պարզ հարց է տալու, ով էր դու, այ ոչնչություն, որ իմ հարսնացուի մասին այդպիսի վատ և տգեղ խոսքեր ասացիր, եթե նույնիսկ դու թրաշ ունես։ Եթե չասենք մորուք։ Սիրներ, եկեք շատ ուշադիր լինենք, որովհետև Քրիստոսի հարսնացուին մենք շատ հարգանքով և պատվով պետք է վերաբերվենք, որովհետև նա Քրիստոսի հարսն է, ամեն։ Եվ եկեք տեսնենք, ով է այդ հարսնացուն։ Իրականում Քրիստոսի հարսնացուն, սիրելիներ, թուրիմացությունը, եթե մեկ ասի, մեր համայնքն է, մեր համայնքն է Քրիստոսի հարսը, մյուսները բարեկամ են, կասկածի տակ են, սա հոգևոր մանկական մոտեցում է։ Իրականում Քրիստոսի հարսը և Քրիստոսի եկեղեցին կազմված է բոլոր վերստին ծնված մարդկանցից, ում որ Քրիստոսը ընդունել է, նա չի նայում քո եկեղեցական ցուցակին, սիրելիս, չեմ ուզում ասեմ կներես, որովհետև մեղ չեմ գործում, որ ասեմ կներես, բայց այդպես մի քիչ այնպես հեգնական կներեք, բայց ինքը ձեր եկեղեցական ցուցակին չի նայում իր եկեղեցին ձևավորելուց, եկեղեցին ձևավորվում է ինքնաբերաբար, երբ որ մարդը վերստին է ծնվում, դառնում է Քրիստոսի հարսը, մտնում է այդ մարմնի մեջ, և քանի դեռ նա Քրիստոսում է և Քրիստոս նրա մեջ, նա շարունակում է մնալ այդ մարմնի մաս, այդ հարսի մի մաս, անկախ նրանից ինչ կարծիք ունենք ես և դու նրա մասին։ Այո, իհարկե, եթե մեկը Քրիստոսից դուրս կա, եթե մեկը տիրոջը թողի, բնականաբար իր դիրքը կկորցնի, դրա մասին չենք խոսում, խոսում ենք իրական վերստին ծնված մարդկանց մասին։ Քրիստոսի հարսնացուն կամ Քրիստոսի եկեղեցին որպես հարս բոլոր վերստին ծնված մարդկանց միությունն է, ամբողջությունն է, միավորն է, մեկությունն է, և այն ծնվում է, և այն աճում է, այն կենդանի է, այն օրգանիզմ է, մեզանից ամեն մեկը նման է մի բջիջի դրա մեջ, և մենք ապրում ենք, քանի դեռ արյունը Քրիստոսի հոսում է մեր մեջ, և մենք գոյություն ունենք, կանք և Աստված մեզ շատ է սիրում։ Քրիստոս ամեն բան անում է իր հարսնացուի համար, ինչպես որ սիրահարված փեսացուն ամեն բան անում է իր հարսնացուի համար, և հակառակը, ով է եկեղեցին որպես հարսնացու, ինչպիսին է նա, սիրահարված։ Եկեղեցին, քանի դեռ երկրի վրա է,
որտեղ մենք գիտենք, որ մի եկեղեցու հսկայական մաս արդեն իսկ երկնքում է, հա, մեզ շատ սիրելիները, որ արդեն ննջել են Քրիստոսում, եւ չեմ կարող ասել, բայց բավականին միստվար զանգված է, էլի երկնքում է, որ դեռ չի եկել երկին, որոնք, հա, այսօր նախասահմանության մեջ կան, որ պետք է ծնվեն եւ ապրեն։ Սակայն նրա որոշ մասը միշտ երկրի վրա կա, եւ մենք այդ հատվածն ենք հիմա երկրի վրա։ Ինչպիսին պետք է լինի իրական հարսնացում Քրիստոսի։ Սիրահարված, մենք պատրաստվում ենք ամուսնանալ մեր Քրիստոսի հետ, եւ այն երկնային խնջույքը, որ հարսանիք է կոչվում, պետք է լինի այն ուրախության տոնակատարությունը, որ մենք վերջապես հանդիպեցինք նրա հետ։ Ինչպիսին պետք է լինի եկեղեցին երկրի վրա բոլոր դարերում եւ հատկապես այս վերջի օրերում սիրահարված, սիրուց խենթացած, իմ Հիսուսը, իմ Աստվածը, իմ Փրկիչը, իմ Սուրբ Հոգին, իմ Աստվածը, որի նմանը չկա, նա իմ մեծությունն է, նա իմ բարձրությունն է, նա իմ գլուխն է, նա իմ Փրկիչն է, նա իմ ամեն բանն է, նա իմ կյանքն է, եկեղեցու քարոզը, եկեղեցու պատգամը, եկեղեցու ապրումները, եկեղեցու երկերը չեն կարող ուրիշ բաների մասին լինել, սիրելիներ։ Նույնիսկ ինչքան է, որ սիրենք մեր հայրենիքը, եկեղեցական երկերը չեն կարող լինել հայրենասիրական երկեր։ Ինչքան է, որ սիրենք մեր ծնողներին, եկեղեցական երկերը չեն կարող լինել մայրիկի կամ հայրիկի մասին, չեն կարող լինել ուրիշ բաների մասին, եկեղեցում պետք է երկվի միայն նրա մասին։ Եկեղեցին պետք է ոտքից մինչև գլուխ, մինչև ուղն ու ծուծը սիրահարված լինի, սիրուց խենթացած լինի Քրիստոսով, որովհետև նա քո հեսացուն է, որի հետ շուտով, շատ շուտով, ավելի շուտով, քան ստե դու ես ենթադրում, մենք հանդիպելու ենք, դու հանդիպելու ես, ամեն։ Սա հուզում ա ձեր ժողովուրդ, սա պետք ա հուզի ձեզ։ Ես ուզում եմ, որ դուք իրոք Սուրբ Հոգով լցվեք և հուզվեք։ Եկեղեցին պետք է լինի փառաբանող, եկեղեցին պետք է լինի գովերքող, եկեղեցին պետք է լինի մեծարող, եկեղեցին պետք է լինի պաշտամունքի մարդ, պաշտամունքի անձնավորություն, երկրպագության, խորը իր հոգու, այն ամենախոր, այն նվիրական, այն գաղտնի պահած բոլոր զգացմունքները ինքը պետք է փնտրի, գտնի, նույնիսկ քնած, միգուցե ննջած, պետք է արթնացնի, արթնացիր տավիղ, արթնացիր քնար, ես նորից պիտի երգեմ, ես նորից պիտի պաշտեմ, եւ մարդը ինքը իր մեջ սկսում է գտնել այդ պաշտամունքը, ով իմ անձը, օրհնիր Տիրոջը, այս բոլորը նորից ու նորից մեզ հիշեցնում է, թե ինչպիսին պետք է լինի եկեղեցին Աստծո հավատացյալը, Աստծո մարդը, ամեն։ Երեկ մի շատ հանգ եղբոր հետ էի խոսում, ասի լավ, մետ վերջապես նվագում եմ, ասես, ոնց որ մի երկու երգել ես պի նվագեմ, յոլա տամը, մեսպես ասես, նա շատ փորձես խոնարհություն անի, ասեցի այդպես մի ասա, կարևորը քո պաշտամունքն է, կարևորը քո պաշտամունքն է, կարևոր չի նույնիսկ դու շատ լավ ես նվագում, թե միջին, ու եթե շատ վատ ես նվագում, պարզ է, չարժի բեմի վրա բարձանալ, հասկանալի է, բայց եթե գոնը այդ միջին մակարդակը ապահովում ես, դա բավարար է, որտեղ կարևորը պաշտամունքն է, երբ որ հոգին իջնում է, ամենայն սիրողական նվագողին էլ կարող է դարձնել, ամենայն գերազանց մասնագետը, երգողին, ամենայն տարական երգողին կարող է դարձնել, ամենագերազանց և որակյալ երգիչը, որովհետև մենք խոսում ենք հոգու մասին, և Սուրբ Հոգին ինքն է մեզ տալիս շնորներ և կարողություններ, եթե մենք սիրում ենք նրան։ Ես ուզում եմ ձեզ համար Սուրբ Գրքից մի հատված կարդալ, թե ինչպիսին պետք է լինի եկեղեցին, և ինչպես նա պետք է խոսի Քրիստոսի մասին։ Մենք եկեղեցի որպես, լավ, ասեմ, մինչև կգտնեք, երկ երկոց հինգի իննից ուզում եմ կարդալ, եթե մարդիկ կան նայում են կարող եք բացել, որտեղի մոտ արդեն բաց է հատվածը։ Սերներ, եկեղեցին պետք է ունենա իր լեզվա պաշարը, իր լեզվա մտածողությունը, եկեղեցին պետք է ունենա իր բառապաշարը, մենք չենք կարող աշխարհիկների նման խոսալ, որպիսի աշխարհիկները մեզ հասկանան, էդի այո, եկեղեցու դուրս միգուցե, երբ որ վկայում ենք, բնականաբար չենք կարող շատ լուրջ կրոնական բառեր օգտագործենք, որտեղ իրենք բնականաբար անծանոթ են, պետք է ավելի փորձել պարզ, հասկանալի, ավելի ժողովրդական, ամենօրյա, բայց երբ որ մենք խոսում ենք նրա մասին, մենք պետք է ունենանք մեր բառապաշարը, որը մեզ է հատուկ,
Կարծում եք բժիշկների համար շատ հետաքրքիր է մենք հասկանում ենք իրենց բառապաշարը թե չէ։ Ոստիկանները, որ իրար հետ խոսում են, իրենց համար շատ հետաքրքիր է մենք հասկանում ենք իրենց թե չէ։ Ամեն մի առանձին ասպարեզ ունի իր լեզվա բառապաշարը, եւ մեզ համար շատ նորմալ է, եթե մենք ունենանք մեր բառապաշարը։ Եվ եկեք տեսնենք այստեղ ինչ է ասում։ Երկգերքոց 5-րդ գլուխ 9-ից 16 համարները ասում է, ով կանանց գեղեցիկը, համ կանայք այսպես, նո փոխաբերական իմաստով դիմում են եկեղեցուն, այսպես ասենք, հա փոխաբերական իմաստով։ Քո սիրեկանը ուրիշ սիրեկանից ի՞նչ տարբերություն ունի։ Քո սիրեկանը ուրիշ սիրեկանից ի՞նչ տարբերություն ունի, որ մեզ այդպես երթվեցնում են։ Եվ եկեք տեսնենք եկեղեցին ինչպես պետք է խոսի նրա մասին։ Սա սքանչելի է։ Իմ սիրեկանս սպիտակ ու կարմիր է, 10,000-ի մեջ երևելի է, նրա գլուխը զուտ ոսկի է, մազերը ցրված, ագրավի պես սև, աչքերը վազող ջրերի մոտ կաթով լվացվող աղավնիների են նման, գանված գոհարների պես է։ Նայեք ինչ սիրահարված երգեցողություն է սա, ինչ խոսակցություն է սա։ Նրա այտերը համեմների ածու են, անուշահոտ ծաղիկների թաղարների պես են, շրթունքները զմուրս կաթող շուշաններ են, ձեռքերը ոսկե մատանիներ են, թարսիսի քարերով լցված, որովայնը բանված փղոսկր է, շապյուղաներով ծածկված, սրունքները մարմարեսյուներ են, ընտիր ոսկե խարիսների վրա հաստատված, կերպարանքը լիբանանի պես, եղևնիների պես ընտիր է, նրա քիմքը քաղց է, նա ինք ամբողջությամբ ցանկալիք է, ահա այսպիսին է իմ սիրականս, ահա այսպիսին է իմ բարեկամս, օ Երուսաղեմի աղջիկներ, եկեղեցին այսպես պետք է խոսի նրա մասին, ու ոչ թե որ երբ որ մենք միայն ժողովի ենք եւ փառաբանության ժամն է, մեր ամբողջ կյանքը նրա մասին է, սիրներ։ Մենք պետք է պատմենք նրա մասին այն, ինչ որ մենք զգում ենք, մեր ամենայն խորը զգացմունքները նրա մասին մենք պետք է հայտնենք աշխարհին, որովհետև դա է փրկում մարդկանց, դա է, որ մարդկանց մեջ արթնացնում է այդ անհանգստությունը։ Ով է նա, ում դու տենց սիրահարված ես, եթե դու խելացի մարդ լինելով այդքան խոր ինչ-որ զգացմունքներ ունես մեկի հանդեպ, ես կուզենա իրան մի հատ տեսնել, հետաքրքիր է, ով է ինքը։ Եղել է ձեր կյանքում, որ մեկը ասեն շատ ուժեղ է պատմել մեկի մասին, չեմ ասում Հիսուսի, սովորական, ասեմ, դու չես պատկերացնի ինքը ինչ անձնավորություն է, ինքը սենց խելացի է, ինքը սենց ընես, ասում ես, լա մի հատ տեսնեմ, էլի, ով է, որ դու տենց գովում ես իրան, հա, հատկապես սիրահարները, չէ, գովում ես, ես ա ներկովը, տենց մեկ-մեկ էլ նումա, մեկ-մեկ և հակառակը, հա, իրոք արժանի երկով ասանքի, բայց մեր աչքերով Հիսուսը ինչպիսին է, նրա մեծությունը գովերքել, նրա փառքը պատմել, նրա սերը պատմել։ Սուրբիքն ասում է, որ նա մեզ խավարից իր լույսին կանչեց, որ մենք իր առաքինությունները պատմենք։ Ով կարող է պատմել նրա մասին, բաց ինձանից և քեզանից, մենք, որ վերստին ծնվեցինք, մենք, որ ամեն օր նրա հետ ենք, նրա կողքին, նրա մեջ, մենք նրա գրկում ենք, մենք նրա ծոցն ենք, մենք նրա մեջ ենք, և նա մեր մեջ է, ով կարող է նրան ճանաչել ենպես, ինչպես որ մենք ենք ճանաչում, ով կարող է նրա մասին պատմել ենպես, ինչպես որ մենք կարող ենք պատմել, ամեն, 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 սա հրաշալի է։ Եկեղեցին որպես հարսնացու առաջինը, նա պետք է սիրահարված լինի։ Երկրորդը, եկեղեցին սիրներ, ամեն օր պետք է սպասի Քրիստոսի գալուստին։ Ամեն օր Քրիստոսի գալուստին սպասող հավատացյալը եւ եկեղեցին, որտեղ այն ինչ որ ես ասում եմ եկեղեցու մասին, ընդհանրապես ճիշտ է ամեն մի հավատացյալի համար, անհատապես, եւ այն ինչ որ մենք խոսում ենք անհատ քրիստոնյայի մասին, ճիշտ է եկեղեցու մասին ընդհանրապես, որտեղ եկեղեցին մենք ենք, սիրներ։ Չէ՞, Հովանեսյան, եկեղեցին այս շենքը չի, եկեղեցին ինչ որ մի կառույցը չի, եկեղեցին հենց մենք ենք, որ վերստին ծնվեցինք եւ այսօր է Քրիստոսում ենք։ Ամեն օր Քրիստոսի գալուստին սպասող եկեղեցին հենց ճշմարիտ իրական եկեղեցին է։ Եվ ամեն օր Քրիստոսի գալուստին սպասող հավատացյալը, սա քեզ տալիս են որպես այսպես մի հատ ինդիկատոր, հա, որ դու ասես, ստուգես տենաս, հոսանքա թե չկա, թե մահացել ես, ապրում ես, կա զգույություն ունես, կարող ձեր հավատը չափեք, կարող ձեր հույսը չափեք, պարզ եմ ասում, ստուգի, ամեն օր սպասում ես իրեն, իսկ ամեն ժամ սպասում ես իրեն,
անընդհատ սպասում ես իրեն։ Քեզ համար ինքը հենց հիմա կարա գա, ու ցանկալի է որ հենց հիմա գա, ինչքան շուտ ենքան լավ, թե մի քանի օրից, թե երբ կգա կգա, թե հիմա ինչ ուզում ես թողնի։ Այս եթե անհանգստությունը զգում ես, ուրեմն դու կենթանի քրիստոնյա ես։ Այն եկեղեցին, որ անընդհատ սպասում է Քրիստոսին, անընդհատ քարոզում է Քրիստոսի գալուստի մասին, անընդհատ պատրաստվում է Քրիստոսի գալստյանը, այդ դա է ճշմարիտ հավատացյալը եւ դա է ճշմարիտ եկեղեցին։ Նրա այն եկեղեցիներում, այն համայնքներում, որտեղ Քրիստոսի երկրորդ գալուստը չեն քարոզում, այն հավատացյալը, որ ուզում է, որ Քրիստոսը մի քիչ ավելի ուշ գա, այն հավատացյալը, որը ամեն օր չի սպասում նրա երկրորդ գալստյանը եւ առավելևս չի պատրաստվում նրա գալստյանը, նա հոգեորապես թմրած է, նա հոգեորապես քնած է, եթե չասենք հոգեորապես մեռած է։ Դուրս եկեք հիմա չէ։ Դուրս եկեք ընթացքում եւ հանդիպեք մարդկանց հետ, ովքեր իրենց քրիստոնյա են կոչում, եւ հարցրեք. Սպասում ես Հիսուսի գալստյանը։ Էդի ով է, երբ է գալու, ո՞ր ժամին է գալու, ավտոբուսով է գալու, ո՞վ է գալու, երբ է գալու։ Իրենք չեն սպասում Հիսուսի գալստյանը, իրենք հոգեորապես մահացած են, ցավով եմ ասում։ Իրենք հոգեորապես մահացած են, եւ հենց սա է մեր կյանքը, որ մենք պիտի փոխանցենք իրենց։ Հայտնություն 22-րդ գլխի ամենավերջի գրեթե ամենավերջի խոսքերն են, 17 խոսքը, ասում է հոգին եւ հարսը ասում են արի։ Սրա մեջ շատ մեծ խորուրդ կա, գիտեք, շատ մեծ։ Միայն այն եկեղեցին, որ իրոք հարսնացու է, որ իրոք հոգով լցված է, նա է ասում արի։ Մյուս եկեղեցիները չեն կանչում Հիսուսին։ Մյուս եկեղեցիները քնած են, մյուս եկեղեցիները թմրած են, մյուս եկեղեցիները ընդամենը փայտ եւ քար են, մյուս եկեղեցիները ընդամենը մասնակիցներ են իրական ճշմարիտ եկեղեցին, իրական ճշմարիտ հավատացյալը, Սուրբ Հոգով լցված հավատացյալը ունի այս պատգամը աշխարհին, ունի այս պատգամը իր սրտի մեջ եւ ունի այս աղաղակը Տիրոջը, այո Տեր, արի, արի այսօր, արի հիմա, որտեւ ես ամեն օր քեզ եմ սպասում։ Պատրաստվել Տիրոջ գալստյանը, պատրաստ լինել Տիրոջ գալստյանը, ամեն օր ապրել սուրբ, ամեն օր ապրել մաքուր եւ ավելի ու ավելի մեր կյանքը նորոգել, ամեն օր առաջանալ ծառայության, գործի, պտուղների մեջ, ինչու, որովհետեւ ես շուտով նրան եմ հանդիպելու, ես ուզում եմ նրան հաճեցնել, ես ուզում եմ նրան դուր գալ, երբ որ դու հարսնացու ես եւ քո փեսացուն հեսա-հեսա կգա, դու քո վերջի անընդհատ այդպես այն մարուկներն ես ուղում քո հագուստի, քո զարդերի, քո վերջապես արդու զարդի, հոտի, անուշահոտության, սրա, նրա, մազերի, որպեսի նրան ինչքան հնարավոր է մեկ անգամ եւս այսպես շլացնես, ցենց հիացնես, որ ցենց նայի ու էլ ոչ մեկի չկարողանա նայի, մենա քեզ նայի։ Երբ որ ինքը նայում այստեղ ընդեղ, ասում, հիը, հլուրիշ էլ ես նայում, ինձի նայի։ Այ միայն քեզ նայի և ուրիշ ոչ մեկի, որովհետև դու շատ բան ես արել իրա համար, դու քո ամբողջ կյանքն ես ապրել իրա համար, դու շատ բաներ ես զոհել Հիսուսի համար, և դու վստահ ես, և դու հույս ունես, ու դու գիտես, որ ինքը գնահատելու է քո զոհաբերությունը, որ ինքը գնահատելու է քո արածները, և դու շատ շուտով հանդիպելու ես իրեն։ Դրա համար ես իմ կյանք ամեն օր կնորոգեմ, ուղեմ, որովհետև հանդիպելու եմ նրան։ Ամեն հարս եկեղեցին, բա Քրիստոսի գալստյանը պատրաստվող եկեղեցինը, Քրիստոսի գալստյանը սպասող եկեղեցինը, Քրիստոսի գալուստը քարոզող եկեղեցինը, Սուրբ Հոգով լցված մարդը ամեն օր Քրիստոսին սպասող մարդն է, դա պարզ է գրված գրքի մեջ։ Երկրորդ Կորինթացիների 11-րդ գլխում մի հատ շատ հետաքրքիր մի բան կա, որ խոսում է եկեղեցու մաքրության մասին, սրբության մասին։ Երկրորդ Կորինթացիների 11-րդ գլուխ 2-րդ խոսքը ասում է, որովհետև ձեր հանդեպ աստվածային նախանձավորություն ունեմ, որովհետև ձեզ մի տղամարդու հետ նշանեցի մաքուր կույսի պես Քրիստոսի առջև հանելու։ Ինչքան կարևոր է, որ հարսնացուն կույս լինի, կուսական լինի, նրա կուսական մաքրությունը։ Մենք շատ հասկանում ենք, չէ՞, որ չեմ խոսում զուտ երկրավոր ամուսնությունների եւ հարսանիքների մասին, մենք խոսում ենք Քրիստոսի եւ եկեղեցու մասին։ Ինչ է այս կուսությունը, այսինքն եկեղեցին ոչ մեկի հետ չպետք է խառնակված լինի,
Եկեղեցին ոչ մեկի, ոչ մի գաղափարի, ոչ մի քաղաքական հոսանքի, ոչ մի տնտեսական, ոչ մի աշխարհի, ոչ մի բանի հետ այդ խորը, մտերիմ, այդ ինտիմ կապը չպետք է ունենա, այսինքն չպետք է մտնի դրա մեջ, և դա չպետք է մտնի եկեղեցի, եկեղեցին պետք է մաքուր լինի, կույս լինի, այսինքն միայն նրանը լինի. Սա չի նշանակում չաշխատել, չսովորել եւ այլ եւ այլ, ընդհակառակը, ընդհակառակը մենք աշխարհի համար մեծ, ինչքան հնարավոր է մեծ բարիք պետք է անենք, որովհետև դա էլ մի միջոց է, որով մենք Քրիստոսի սերն ենք արտահայտում, եւ դա էլ մի միջոց է, որ մարդիկ դրա միջոցով ապաշխարում են, բայց բուն եկեղեցին ինքը երբեք չպետք է ոչ մի բանի մեջ լինի եւ ոչ մի բան չպետք է եկեղեցու մեջ լինի, միայն Քրիստոսը, ես մաքուր եմ պահում ինձ, որովհետև սպասում եմ նրան։ Պողոսը շատ գեղեցիկ է ասում, ասում է, երբ որ դուք նրա հետ հանդիպեք, ով եկեղեցի, ես ուզում եմ, որ դուք կույս լինեք, ես ուզում եմ, որ դուք մաքրուր լինեք, ես ուզում եմ, որ դուք անարատ լինեք, ես ուզում եմ, որ ձեզ որևէ ուրիշի, Քրիստոսից բացի ուրիշի մատը կպած չլինի ձեզ, դուք լինեք սուրբ և անարատ և անթերի, որպեսզի հանդիպեք նրա հետ և նա ձեզ բացարձակ ճերմակ տեսնի, մաքուր տեսնի այդ անարատությունը։ Երանի թե ամեն քրիստոնյա կարողանա խորը հասկանա, որ ինքը շուտով, շատ շուտով հանդիպելու է նրան, և մեր եկեղեցու քարոզը սրբությունն է, արդարությունը, ճշմարտությունը, ամեն ինչի մեջ ժուշկալությունը, որպեսզի նրան հաճելի լինենք։ Ամեն։ Փառք ես Հիսուսս։ Եվ երկրորդը, եկեղեցին որպես Քրիստոսի կին։ Երբ որ մենք եկեղեցու մասին խոսում ենք որպես Քրիստոսի հարս, սա մեկ ուրիշ է, սա կարծես նման է նշանված փոխհարաբերություններին, հա, երբ որ մարդիկ նշանված են իրար հետ և շուտով ամուսնանալու են, և այդ նախնական կարծես ընթացքն է, այդ սիրո պատրաստվելու, իրար գովելու, իրար մեծարելու, իրար նվերներ տալու, սենց անընդհատ իր համար հոգ տանելու և այլն, բայց դեռ կներեք այս բառիս համար, բայց դեռ այդ ինտիմ կապը չկա, որովհետև մենք շատ անգամ քարոզում ենք եկեղեցուն, որ մինչև սակադրության արարողությունը, զույգերը, մարդիկ, ովքեր որ սիրահարված են, երիտասարդները, պետք է իրենց զուսպ պահեն, ժուշկալ պահեն և չունենան որևէ ինտիմ կապ, որովհետև դա ամուսնությունից, սակադրությունից հետո է։ Այն մոտավորապես այս փոխհարաբերությունն է, երբ որ Քրիստոսի եկեղեցու մասին մենք խոսում ենք որպես հարս։ Բայց եկեղեցին ունի նաև երկրորդ փոխ, այսպես ասենք, հա, նմանությունը, նա նմանեցվում է նաև կնոջ, դեռ մինչև այդ ամուսնությունը, որը մի ուրիշ մի բան է, նաև երկրորդ նմանությունը կա, որպես կին, այ որպես կին արդեն Աստվածաշունչը խոսում է Աստծո և Քրիստոսի, Սուրբ Հոգու և մարդկային հոգու այդ խորը փոխհարաբերության մասին, և առաքյալն ասում է, եթե մեկը, այսինքն եթե երկու անձեր իրար հետ մեկանան, նրանք կդառնան մեկ մարմին, նու խոսում է ինտիմ կապի մասին, հա, ասում է, բայց այստեղ մի շատ հետաքրքիր խորհուրդ կա, նա էլ ով որ հոգով մեկանա Սուրբ Հոգու հետ, նա էլ նրա հետ մեկ կդառնա, այս մեկության մասին է խոսքը, այդ եկեղեցին այս մեկությունը պետք է փնտրի Քրիստոսի հետ, ոչ թե ընդամենը հեռվից նրան ողջունելու, ոչ թե ընդամենը հեռվից նրան փառաբանելու, երգելու և սպասելու, այլ այսօր հիմա արդեն իսկ ունենալու այդ խորը ներքին հոգևոր կապը, այնքան խորը հաղորդակցություն, որ դու նրա մեջ ես, և նա քո մեջ է, և դու անբաժանելի ես նրանից, նա քոնն է, և դու նրանն ես, նա միակն է քո կյանքի։ Որպես կին եկեղեցին պետք է ունենա խորը մտերիմ փոխհարաբերություն և մեկություն։ Ադամի և Եվայի մասին մի հատ շատ հետաքրքիր հատված կա, երբ որ Տերը վերջապես բերում է Եվային, նրանք արդեն պետք է, հա, այսպես ամուսնանան, տղամարդը կթողնի իր հորը, մորը, իր կնոջը կմիանա, և երկուսը մեկ մարմին կլինեն, և ամենավերջում մի հատ շատ հետաքրքիր մի հատ գողտրիկ համար է գրված, ասում է, և նրանք երկուսն էլ մերկ էին և չէին ամաչում։ Ես ստեղից ինքան բան հասկացա մի անգամ, որ ուշադիր կարդում է, այս բացությունն է ուզում Աստված տեսնել իր և եկեղեցու միջև, և իհարկե բոլոր ամուսնացածների, բայց ես պահին խոսում ենք Քրիստոսի և իր եկեղեցու մասին, որպես նրա կինը, ով եկեղեցի,
դու ոչ մի բան պետք չունենաս նրանից թաքցնելու, դու պետք է բաց լինես նրանց, ազատ լինես նրան ներկայության մեջ, քո սրտի, քո հոգու, քո կյանքի բոլոր գաղտնիքները պետք է բերես տիրոջ առջև և ներկայացնես նրան այնպիսին, ինչպիսին, որ դու կաս, առանց ծածկոցների, մերկությունը այստեղ խոսում է առանց ծածկոցների, մի ծածկվիր Աստծո առջև. Եթե նույնիսկ թերություն ես թույլ տվել, մի փորձիր ինքդ քեզ արդարացնել, մի ծածկիր քեզ պատճառաբանություններով ու արդարացումներով ուրիշների մեղադրելով, բաց եղիր նրա առջև, ասա այո Տեր, ես արել եմ այս թերությունը, այո Տեր, ես այս կարիք ունեմ, այո Տեր, ես այս թերություն ունեմ, այո Տեր, ես փափագ ունեմ, այո Տեր, ես այսպիսին եմ, բաց եղիր նրա առջև, թույլ տուր, որ նա քեզ տեսնի այնպիսին, ինչպիսին, որ դու իրականում կաս, որտեվ հենց այդպես է գրված է, որ երբ որ մենք աղոթքի ենք կանգնում, այդ ներքին ծածուկ խորը սենյակում է, որ նա հանդիպում է մեզ հետ, երբ որ մենք ենք ու մենք ենք, երբ որ ես եմ, էլ ուրիշ մեկը չկա, երբ որ ես կատարյալ անկեղծ եմ ու բաց եմ նրա առջև և նրա հետ, բայց սրա մեջ կա նաև երկրորդ գեղեցիկ կողմը, որ Հիսուսն էլ առանց ծածկոցների է մեր հետ, գիտեք, երբ որ ես եմ այտենց բաց և անկեղծ Աստծո առջև իմ բոլոր կյանքի պարագաների մեջ, այդ ճիշտ այդպես էլ Աստված, Քրիստոս է իմ հանդեպ բաց և անկեղծ, և ինքը իր բոլոր հայտությունները փոխանցում է եկեղեցուն, և փոխանցում է այն հավատացյալին, որ տենց բաց է և անկեղծ է, և հայտնություն 15-ի, ներողություն, Հովանեսի 15-ի 15-ը, նայեք ինչ է ասում, շատ գեղեցիկ, շատ հետաքրքիր մի համար, որ այ հենց սրա մասին է խոսքը, ասում է, սրանից հետո ձեզ ծառա կամ ստրուկ չեմ անվանի, որովհետև ծառան չգիտի, թե իր տերն ինչ է անում, ես ձեզ բարեկամ անվանեցի, որովհետև այն ամեն բաները, որոնք իմ հորից լսեցի, ձեզ իմացրեցի, ամեն, հասկանում եք, չէ, եկեղեցու կամ քրիստոնյայի այդ հայտնություններ ստանալու, Աստծուն ճանաչելու, Քրիստոսի մտերիմ ճանաչելու, անձամ ճանաչելու հիմքը հենց սա է, որ եկեղեցին Քրիստոսի կինն է, Քրիստոսը իր եկեղեցուց գաղտնիքներ չունի, Քրիստոսը իր եկեղեցուց ինչ-որ թաքուն, առանձին, ծածուկ բաներ չունի, նա բաց է, նա ազատ է, նա ուզում է, որ դու իրեն ճանաչես ինպիսին, ինչպիսին, որ ինքը կա։ Այստեղ այդ գաղտնիքը, այդ խորությունը, որ դու կարող ես վստահ լինել, որպես նրա կին, որպես նրա մարմին, որպես նրա ամենահարազատը, ամենաթանկը, եթե ես բաց և ազատ և անկեղծ եմ նրա հետ, ճիշտ այդպիսին էլ ինքն է իմ հետ լինում, նրա համար շատ Աստծո հայտնություններ ստանալու հիմքը, նրան ճանաչելու այնպիսին, ինչպիսին, որ կա, նրա հիմքը հենց սա է, երբ որ ես ինչպիսին, որ կամ, ներկայանում եմ նրան, հասկանում եք ինձ, երբ որ ես նրան ծածկոցներով եմ ներկայանում, կարծես ինքն էլ ինձ համար ծածկված է, երբ որ ես մոտենում եմ կեղծավորությամբ, երբ որ ես մոտենում եմ ոչ բաց սրտով, ես մոտենում եմ առանց անկեղծ ու վստահ ու բաց ներկայացնելու իմ իրավիճակը, Հիսուսն էլ ճիշտ այդպիսին է լինում ինձ համար, նա էլ ինձ համար թերի հասկացված է լինում, թերի ըմբռնված է լինում, ես չեմ ճանաչում նրան այնպիսին, ինչպիսին, որ կա, որովհետև թույլ չեմ տալիս նրան ճանաչելու ինձ այնպիսին, ինչպիսին, որ ես կամ, հասկանում եք ինձ, ինչպես որ ասում է Ադամը և Եվան, բան չունեին իրարից թաքցնելու, այս ազատությունն է ուզում եկեղեցու և անհատ քրիստոնյայի և Քրիստոսի մեջ Սուրբ Հոգին ձևավորել, դու նրա կինն ես, ով եկեղեցի, դու նրանն ես և նա էլ քոնն է, բաց եղիր նրա հանդեպ, երբեք ներողություն մի խնդրի ուրիշի մեղքերի համար, ներողություն խնդրի քո մեղքերի համար, սա մի քիչ այսպես չակերտներով եմ ասում, որովհետև մենք սիրում ենք ուրիշների թերությունները պատմել, բայց Սուրբ Գիրքն ասում է, դու արի, դու բացվիր, դու պարզ եղիր նրա հետ, և այդ ժամանակ Քրիստոսի այդ պարզությունը և նրա իրականությունը Սուրբ Հոգին կբացի, և դու նրան կճանաչես այնպիսին, ինչպիսին, որ ինքը կա իրականում, սա սքանչելի է, սա միայն կինը կարող է իմանալ, սիրելիներ, ինչպես որ ամուսնացած մարդկանց երկրավոր ամուսնության մեջ, միթե քո կողակցից լավ ինչ-որ մեկը կարող է քեզ ճանաչել, հնարավոր է, հնարավոր չի, չէ, նույնիսկ երբ որ նշանված ես մեկի հետ, տալիս ես, առնում ես նույնիսկ մարդիկան 2, 3, 4, 5, 6, 7 տարի իրար հետ նշանված են եղել, հետո են ամուսնացել, բայց ամուսնանալուց հետո իրար լրիվ ուրիշ ձևով են ճանաչել,
Վիշապատետը օրինակ բաժանվել են։ Ասում ես ինչի։ Ասում ես դա ես չգիտեի ինքը այդպեսին է։ 7 տարի կարելի է իրար հետ շփվել, 5 տարի, 3 տարի ու չճանաչել իրար։ Այո, քանի դեռ ամուսնական կապը չկա, այդ ճանաչողությունը ինչ որ մի հատված կա, որ բաց է մնում, բաց է մնում։ Եվ իհարկե այդպեսին էլ պետք է լինի, բնական է սա, բայց ես ուրիշ բան եմ ասում։ Մենք որպես եկեղեցի կարիք չունենք սпасելու, որ մտնենք երկինք, նոր իրան ճանաչենք։ Մենք այսօր հիմա կարող ենք նրան ճանաչել, այնպիսին, ինչպիսին, որ ինքը կա, եւ սա ինձ է տրված, քեզ է տրված, մեզ է տրված, ամեն։ Սա շատ կարևոր է հասկանալ։ Այս է փափագում Սուրբ Հոգին։ Երկրորդը, որպես Քրիստոսի եկեղեցին, որպես կին, այստեղ խոսում է հոգևոր աճի մասին, հոգևոր հասունության մասին։ Որովհետև երբ որ մենք խոսում ենք հարսնացուի մասին, մենք խոսում ենք այսպես մի քիչ ավելի երիտասարդ, հա, միգուցե աղջկա մասին, 16, 17, 18, 19, այսպես ինչ որ, հա, տենց ավելի երիտասարդ տարիքի, կարծես այսպես սիրահարված ինչ որ մեկի մասին։ Երբ որ մենք խոսում ենք կնոջ մասին, մենք կարծես թե ավելի, սրանք փոխաբերություններ են, հասկանում եք, չէ՞, սիրներ, սրանք խորհրդապատկերներ են, իրական այսպես ինչ որ կին չի, հարս չի, հասկանալի է։ Հա, մենք ավելի այսպես հասուն կնոջ ենք պատկերացնում, որը արդեն ամուսնացած է, որը արդեն նրա հետ մեկ է։ Այս իմաստով եկեղեցին պետք է աճի, պետք է հասունանա։ Շատ լավ է, որ դու ամեն օր սիրահարված ես նրան որպես հարսնացու, այ սա ուրիշ փոխաբերություն է, բայց դրա կողքին կա նաև կին լինելու նաև արտոնություն է, հիմա արդեն իսկ երկրի վրա, որպեսզի դու հասունանաս, որպեսի դու աճես, որպեսի քո սիրահարվածության այդ միասին նաև ամուր սիրո հատկություն ունենաս, ոչ թե ընդամենը զգացմունքներ, որ այսօր լավ ես զգում քեզ, վաղը վատ ես զգում քեզ, այսօր ուրախ ես, փառաբանում ես, վաղը տխուր ես, արդեն բողոքում ես, այլ սեր, որը շատ ավելի խորն է ու շատ ավելի ամուր է, եւ անկախ նրանից ես այսօր ինձ լավ եմ զգում թե վատ, ես իմ կողակցին շարունակում եմ սիրել, գնահատել, մեծարել, որովհետև ինքը իմն է, եւ ես նրանն եմ, եւ նրանից դուրս ինձ երկրորդը, երրորդը, չորրորդը կամ մեկ ուրիշը պետք չի, ինձ կյանքում միայն մեկն է պետք, եւ ես այդ մեկին գտել եմ։ Եթե երկրի վրա ընտանեկան կյանքում մենք կարողանում ենք այսպես մտածել, եւ սա ճիշտ մտածողություն է, ինչքան առավել քրիստոնյան այսպես պետք է մտածի Քրիստոսի հանդեպ, նա իմն է, եւ այս հասունությունը, այս հոգևոր աճ օգնում է մեզ, որպեսի մենք կայանանք, որպեսի Քրիստոսը կարողանա մեզ հետ լուրջ խոսել, սիրելիներ, որպեսի կարողանա մեզ հետ լուրջ վերաբերվել, ոչ թե երեխաների պես, այո, երբ որ մենք նոր ենք վերստին ծնվում, մենք երեխաներ ենք, ուրախ թռչկոտում ենք աստծո ներկայության մեջ, եւ ինքը հիացած է, բայց ինքը չի ուզում, մենք անընդհատ այդ նույն մանկական ուրախությունը ընդհանեն ունենանք, որը շատ լավ է եւ պետք է պահպանել, բայց դրա հետ միասին պետք է գա նաեւ հոգեվոր հասունություն, ինքը պետք է կարողանա լուրջ վերաբերվի մեզ հետ, ամեն մի փոքր բան իրավունք չունի իմ եւ քո սերը փոխի, փառաբանությունը փոխի, այսօր ես շատ ուրախ եմ, աշխատավարձ եմ ստացել, փառք ես Տեր, այսօր ես շատ տխուր եմ, փողը սպրծել, աղագին պարտքեր ունեմ, վարկիս օրնա չգիտեմ ոնց դիպագեմ, այ ախպեր, ես սև սրտից դուք եք ձեր այդ փառաբանության երկերով, չպետք է լինի այսպես, նա քոնն է միշտ։ Արտուր եղբայրը շատ հետաքրքիր բան ասեց, ասես Տերն ասում է, ամենօրյա հացը ինձանից խնդրեք, որ ուրիշից ոչ մեկից չխնդրեք, իրոք շատ դուրս եկավ։ Դա իրոք այդպես է, սիրներ, ես չէի մտածի այդ ուղղությամբ, իրոք այդպես է, մեր բոլոր սպասումները նրանից պետք է լինեն, եւ անկախ նրանից այսօր վարկի օրն է, թե օրն է, մի օր է անցել է, ես նրան միևնույնը պետք է փառաբանեմ, նա կօրհնի, նա կլուծի, նա բոլոր հարցերը լուծել է իմ կյանքի եւ կշարունակի լուծել, այս հոգեվոր հասունությունն է Աստված ուսում որպես կին փոխաբերության մեջ, հա, այդ խորհրդապատկերի մեջ մենք հասկանանք աճել, հասունանալ, լրջանալ, խորը նայել հարցերին, ավելի լուրջ նայել հարցերին, այդ մանկական ուրախությունը դա շատ լավ է, դա էլ պետք է պահպանել, բայց դրա այդ միասին խորը լրջություն է պետք, որովհետև եկեղեցի նաև նրա կինն է, ամեն։ Գործ կարակելոց 9-րդ գլուխ 31 խոսքը նայեք ինչ է ասում, 9:31 գործ կարակելոցը, ասում է, այն ժամանակ եկեղեցիները բոլոր Հայաստանի, Գալիլեայի, Սամարիայի մեջ խաղաղություն ընդունեցին,
ունեցան եւ շինություն էին ընդունում եւ ուշադիր լսեք եւ տիրոջ երկյուղով եւ Սուրբ Հոգու մխիթարությունն ու քայլելով աճում էին եկեղեցին պետք է աճի սիրներ ես այստեղ քանակական աճի մասին չեմ խոսում թեև դա էլ գերազանց բանը եւ մենք պետք է ձգտենք դրան բայց դա մի ուրիշ մի հատված է մենք հոգեորապես պետք է աճենք մենք մտքով պետք է աճենք մենք զգացմունքային իմաստով պետք է աճենք, մեր կամքը պետք է աճի, մեր որոշումները պետք է աճեն, մեր ծրագրերը պետք է աճեն, այսպես ասենք, փոխվեն, ավելի ու ավելի երկնային դառնան, որովհետև շուտով, սիրներ, շատ շուտով Հիսուսը գալու է մեր հետևից։ Մենք այդ ամենը թողելու ենք այստեղ։ Մի հատ փոքրիկ դոմիկում ես դու ապրում, թե 4 հարգանի տուն ունես, չեմ ասում, միևնույն է, բայց երկուսն էլ թողելու ենք այստեղ, սիրներ։ Ես բացարձակ դեմ չեմ հաջողություններին, ընդհակառակը շատ ուզում եմ, որ ամեն մի հոգևոր եղբայր եւ քույր ունենա կյանքում հաջողություններ եւ դրա մեջ էլ ցույց տա Աստծո շնորհը իր կյանքում, որ ես նույն տեղում լճացած չեմ, որ իմ համար կյանքը մոխրագույն չի, այնինչ ուզում ալնի, մեկը ես երկինք եմ գնում, սա Սուրբ Հոգին այսպիսի բաներ չի ներշնչում ես։ Ընդհակառակը նա մեզ ներշնչում է պիտանի մարդ լինել, օգտակար մարդ լինել, հասարակության մարդ լինել, բայց Աստծո մարդ լինել ամենից առաջ։ Եվ ինքը ուզում է, որ մենք աճենք, քայլելով, առաջ գնալով, աճենք, աճենք, մարդիկ մեր մեջ տեսնեն փոփոխություն, որտեւ երբ որ մենք աճում ենք, սիրներ, երբ որ կինը, հենց վերցնենք կնոջ պահը, աղջիկը, եթե աղջիկը 7-10 տարեկան է, նա շատ լավն է, շատ գեղեցիկ է, որևէ բան չկա, բայց նույն ասում են, եղել են աշխարհում 1-2 դեպքեր, որը շատ ցավալի դեպք է, դրանք եթե հանենք բացառությունները, այդ տարիքի երեխաները չեն կարող երեխա ունենալ։ Եվ սա շատ բնական է, եւ շատ նորմալ է։ Ինքը պետք է աճի, որոշակի տարիք պետք է ունենա։ Այ եկեղեցին էլ, երբ որ ինքը շատ փոքր է, եւ հավատացյալը շատ փոքր է, իրա համար շատ դժվար է երեխա ունենալ, հոգևոր իմաստով եմ ասում իհարկե, եւ երեխա պահել, երեխա դաստիարակել, հասկանում եք ինձ։ Մենք պետք է աճենք, որպեսզի մեր միջոցով երեխաներ ծնվեն, նոր մարդիկ ծնվեն։ Եկեղեցին պետք է հասունանա։ Աստված շատ կա աշխարհում մարդկանց, որոնց ուզում է բերել, որպեսզի իրենք փրկվեն, բայց ինքը ուզում է վստահել աճած մարդկանց, հոգևորապես հասուն մարդկանց, որովհետև եթե 5 տարեկան երեխային մի հատ նորածին վստահես, ամենայն հավանականությամբ կսպանի իրան, կամ շատ վատ կմեծացնի իրան, շատ անհաջող կկերակրի, շատ վատ կփոխի իր տակը, վերջապես չգիտեմ, շատ վատ կդաստիարակի իրան, որտեղ ինքը դեռ երեխա է։ Հասկանում եք ինձ, թե չէ։ Եկեղեցին, հոգևորը, անհատ հոգևորը եւ եկեղեցին ընդհանուր, մենք պետք է աճենք, հասունանանք, որպեսզի Աստված մեզ հոգիներ վստահի, որպեսզի Աստված կարողանա ինձ եւ քեզ վստահել, երբ որ մենք ասում ենք արթնություն, արթնություն շատ լավ բառեր են դրանք։ Իրոք մենք պետք է աղոթենք արթնության համար, բայց մի բան էլ կա, այստեղ մի գաղտնիք է կա, մենք պետք է պատրաստ լինենք այդ արթնությանը։ Թե անհատական կյանքում եւ թե որպես եկեղեցի, թե սա վերաբերում է մեր համայնքին եւ բոլոր համայնքներին, ես խոսում եկեղեցու մասին, հասկանում եք, չէ՞։ Ես չեմ խոսում վերնատան եկեղեցու մասին, թե եւ բացառություն չենք մենք։ Մենք պետք է հասունանանք, մենք պետք է աճենք, մեր կյանքը պետք է սրբանա, մենք պետք է օրինակելի լինենք, մենք պետք է խորը սիրահարված լինենք Աստծուն, մենք նրան անձամբ պետք է ճանաչենք, որպեսզի երբ որ Աստված ինչ-որ մեկին բերի, որին մենք ուզում ենք վկայել, մենք Քրիստոս տանք իրեն, ոչ թե ես Էդոտ ամ իրան, դու Հովիկ տաս իրան, մյուսը Հայկ տա իրան, մյուսը Արտավազ տա իրան, մեզնից ամեն մեկս մի կտոր կտրենք տանք իրան։ Չէ, իրանք դրա կարիքը չունեն, աշխարհում լիքն են, Էդոներ, Հովիկներ, Արտավազներ, Հայկեր, լիքն են, Քրիստոսն է մի հատիկ, մի հատ է, մեկ, չկա, էլ ուրիշը չկա, երկրորդը չկա, այ կարաս Քրիստոս տուր իրեն, բայց դու պետք է իր կինը լինես, ցես կապած իրեն, մխրճված, սերտաճած իրա մեջ, որպեսի դու, որ ուզենաս քո ներսից մի բան հանես տաս, Քրիստոս դուրս կա։ Կարող է մի քիչ քեզնից խառնված լինի, հասկանալի է, մարդ ենք, բայց Քրիստոս դուրս կա, հասկանում ես, դու Քրիստոս դիտաս մարդկանց, որտեղ իրենք դրա կարիք ունեն, որպիսի փրկվեն, որպիսի աճեն, որպիսի հաստատվեն, մարդը, աշխարը, Քրիստոսի կարիք ունի, ինքը իմ նման խելացի, հանճարեղ, չգիտեմ, մեկի կարիքը չունի, լիքն են, շատ կան, ոչ մեկ չի կարողանում աշխարը փրկել,
սուտ, կեղծ փրկիչներ, միայն մեկ փրկիչ կա, Հիսուսը, եւ ես էլ փրկիչ չեմ, ես ուղղակի իր տեղը գիտեմ, ինքի մեջը։ Ուզում ես քեզ փրկիչ տամ, ուզում ես քեզ փրկչի տեղը ասեմ, ուզում ես քեզ ասեմ, ոնց ծանոթանաս իր հետ, դու փրկչի կարիք ունես, այս է մեր գործը, մեր գործառույթը, մեր ֆունկցիան երկրի վրա, որպես եկեղեցի, եւ սա միայն նրա կինը կարող է անել, սիրելիներ, միայն նրա կինը, քարտուղարուին չէ, կներեք այսպես ասեմ, ընկերուհին չէ, բարեկամը չէ, ծառան չէ, ստրուկը չէ, ինչ-որ մեկը չէ, աղբերը, քուրը, ոչ ոք, կինը, սա է եկեղեցում մեծագույն առաքելությունը, լինել Քրիստոսի կինը, եւ ապրել ոչ թե իր համար, այլ ապրել նրա համար, կործնել քո կյանքը, ապրել նրա կյանքով, կործնել քո փառքը, ապրել նրա փառքով, կործնել քո պատիվը, քո անունը, ապրել նրա պատվի համար, նրա անվան համար, ամեն մեկը սա պատրաստ չի անելու, նրա համար ամեն մեկը եկեղեցի չի, նրա համար ամեն մեկը Քրիստոսի մարմին չի, նրա կին չի և նրա էլ հարս չի, բայց մենք հիմա այդ գծի վրա ենք, այդ ճանապարի վրա ենք, նրա համար այդ ճանապարը կոչվում է նեղ, և այդ դուրն է կոչվում է փոքր, որտև ամեն մարդ չի, որ պատրաստա իր անձը զոհաբերի, որպեսի իր, ու փոխաբերական իմաստով եմ ասում, ամուսինը մեծարվի ու բարձրանա, ամեն, մեր Քրիստոսը, եկեղեցին պետք է այդ խենթացած, այնց գժված սիրով սիրի նրան, Տեր, ես քեզ համար ամեն բանի պատրաստ եմ, ամեն, հալելույա, նույնիսկ ապրել եմ պատրաստ քեզ համար, Տեր, որտև որոշները պատրաստ են նրա համար մեռնեն միայն, նրանք չեն ուզում ապրեն Հիսուսի համար, կապրենք մեր համար, կմեռնենք իր համար, մենք են մարդիկ ենք, որ ուզում ենք ապրենք իր համար, և իհարկե նաև մեռնենք իր համար, որովհետև ինքը ապրեց ինձ համար, և ինքը մեռավ ինձ համար, սա շատ արդար է, շատ շատ արդար է, ավելին քան արդար, երբ որ մենք հասունանում ենք սիրելիներ, երբ որ եկեղեցին հասունանում է, գալիս է պտղաբերություն և գալիս է արթնություն, ինչպես մի քիչ առաջ էլ ասեցի, գործ կարակելոց երկրորդ գլուխ 44-ից 47 խոսքերը, շատ գեղեցիկ, եսպես մի հատ հետաքրքիր պահ է, եկեք նայենք, 2:44 գործ կարակելոց նոր գտակալան, բոլոր հավատացյալները մեկտեղ էին, և ամեն բաները հասարակած էր, իրենց ունեցածը և ստացվածները բերում էին, ծախում էին, գինը բաժանում էին ամենքին, որին որ մի բան պետ լիներ։ Ամեն օր միաբանությամբ տաճար գնալու հետևից էին, տան մեջ հաց էին կտրում, իրենց ուտելիքներն ուտում էին ուրախությամբ և սրտի միամտությամբ, Աստծուն օրհնում էին, և բոլոր ժողովրդի առջև շնոր էին գտնում, և վերջի հատվածը շատ հետաքրքիր է, թեկուզ բոլորն էր հետաքրքիր, բայց այսօրվա հենց այս պահի համար, և Տերը օր է օր փրկվածներին ավելացնում էր եկեղեցուն, ինչու, որտև ինքը գիտեր այդ մարդկանց ուր ա ուղարկում, հասկանում եք ինձ, ինքը պետք է այդ վստահություն ունենա, որ ստեղ են տեղնա, որև որ այդ նորադարձը գա, նստի են տեղ, կներեք, շատ ենք էսի, մի քիչ ծանված թեմա է, բայց պետք է նորից ասեմ, իրան չեն հանի տեղից, իրանք սիրեն, իրանք հասկանան, երբ որ իր հեռախոսը պատահաբար կզանգի, այո, անհարմարություն է, բայց իրան չեն հանդիմանի, հեռախոսը չեն վերցնի, խփեն գետնին կամ իրան դուրս անեն, կհասկանան իրան, կզգուշացնեն մեղմությամբ, երբ որ նույնիսկ ինքը մի քիչ այնքան իրան լավ չպայ, կարող մի քիչ խմած է այդ օրը եկել, շատ տհաճ է, չեմ ասում լավ արը, բայց եկեղեցին կհասկանա իրան, փորձի մեղմությամբ, միգուցե նույնիսկ եթե կարիք լինի, կառանձնացնի, առանձին խոսի իր հետ, բայց չի չորի, չի կոպտի, չի հանդիմանի, չի վռնդի, որովհետև դու ավելնորդ ես, որովհետև դու խանգարում ես մեզ, որովհետև դու մեր նման չես, գնա մեր նման դարի, նոր արի, որտեղ, որտեղ դառնա մարդը հավատացյալ, նոր գա եկեղեցի, սիրելի եկեղեցի, կգնաս մեր նման կհակնվես, մեր նման խոսալ կսովորես, մեր նման երկերը, երկերը շատ կարևոր են, մենք երգում ենք այն էլ լուր, երկերը կսովորես, հլ լավ կլնի մի ծառայություն, մի բան է սովորես այդ ընթացքում, մի անգամ է ծառայացքը, մենք ծառայողների կարիք ունենք, այո, ծառայողները, իսկ ասեք խանգարող նորերի, դե ես պատմությունը երևի մի անգամ եմ պատմեմ,
մենք դες փոքր խմբում էինք, ասեմ ժողովրդի վկա ենք, խոսենք, որ մարդիկ ապաշխարեն, եկել է տանտիրին, ասեց, նմեր քույրերից է երկար տարին, ասեց, իդ իղբա լավ էլի, ասեմ, ինչ եղավ այ քուրս, ասում է, ես իմ ով գա, ես իմ ոնց պահի իրան, հենա մենք մեզ նով հերիք ենք էլի, ու իրոք ինքան եղծ էր, ինքն է մի քիչ նես թաղամասում էր ապրում, որ իրոք ով ասես կարող էր գալ ու իզ իրան ասես կարար պահել, վերջապես, մենք պետք է սովորացնենք մեր սիրներին, չպետք է հանդիմանենք, ի՞, չես ամաչում էդ իզ ձևի ես քեզ պահում, ասենք չէ, քույրս, տենց չի, սենց է ձևը, սենց է, եւ ինքը պետք է գա ճշմարտության գիտության ասի, հա, տենց է ճիշտը, ես էլ սենց էի մտածում, լավ, ուրեմն ես սրանից հետո կմտածեմ այնպես, ինչպես որ Աստված ասում, երբ որ մենք հասունանում ենք սիրներ հոգևորապես Քրիստոսի հետ մեկության մեջ, Աստված մեզ տալիս է արթնություն, առաջինը ներքին, անձնական արթնություն, եկեղեցում է գալիս արթնություն, որ երբ որ քարոզիչը մի բան է քարոզում, հենց եկեղեցու համար, ավետարանչություն չէ, հենց եկեղեցու, մարդիկ ընդունում են, ոչ թե քնում են, ոչ թե նայում են ժամացույցին, ոչ թե ձանձրանում են, ոչ թե հոգնում են, ոչ թե եպեսի պտի պրծնի, որ մյուսը սկսի, այս փառաբանությունը եպտի պրծնի խոսքը լինի, այդ մարդ այդ խոսքը եպտի պրծնի աղոտքը լինի, այս աղոտքը եպտի պրծնի այդ հանգտունես, հայտարարությունները եպտի պրծնի, անընդհատ ինչ, հա, հասնենք պրծավ, վերջը, վերջը, մի օր, պարզա, մի ժամ կգա կպրծնի, հետո ինչ ես անելու, դե տուներիքը գործեր ունենք, հարցեր ունենք, դու եկեղեցի ես, դու ես տեղ ես, դուր քո ժամանակը տիրոջը, սերներ, ես դեմ եմ իհարկե ձեր ժամանակը վատնելուն, հասկանալի է, մենք բոլոր եղբարներս ուշադիր ենք այդ հարցի մեջ, բայց դու եկել ես այստեղ քո ժամանակը տիրոջը տալու, եւ համարվում է, այդպես է ընկալվում, որ դու այստեղ ես խոսքը վերցնելու, փառաբանությունը վերցնելու, մասնակցելու, տիրոջը հանդիպելու, օշնվելու, քո շահացիերի, քույր եղբայրներին տեսնելու. Ես ուշ կգամ, այդ խոսքի մասը կլսեմ ու կգնամ, կլնի, կլնի, տենց էլ կլնի, բայց ես շատ կուզեմ, որ դու սիրես այդ ժողովրդին, մի քիչ ժողովից շուտ գաս, բարևես ինչ ախպերս, բարևես ինչ քուրս, սիրես իրանց, սիրի էլի, քո հավիտենական հարևաններն են, գնաս երկինք նոր սիրես, իրոք եմ ասում, գնանք երկինք նոր հաշտվենք, նոր սիրենք, հա, դու էլ եկար, լավ, որեք է եկել ես, դե իմա ինչ անեմ, երկինքա, երկինքը մեծ է, բոլորիս հետ տեղ կա, մեծ երկինքա, մեծ փողոցա, այնտեղ, դու այնտեղ ազատ տուն կա, չենք ուզում նույնիսկ երկինքում միգուցե մեր կողքին ապրի, Տեր օգնի մեզ, մենք քանի դեռ երկրի վրա ենք սիրներ, մենք տիրոջ հարսնացուն ենք, ամեն օր փափագելու նրա գալուստը, հավատալու նրա գալուստյանը, քարոզելու նրա գալուստը, պատրաստվելու նրա գալուստը, երգելու նրա գալուստը, որովհետև նա գալիս է, ամեն։ Մենք նաև նրա կինն ենք որպես եկեղեցի։ Եվ որպես եկեղեցի պետք է հասունանանք որպես նրա կին, ճանաչենք, խորապես ընկալենք իրեն և փոխանցենք։ Եվ կգա մի օր, երբ որ մենք զարդարված, ինչով զարդարված, գիտեք, հոգու պտուղով զարդարված, որը երկրի վրա ենք ձեռք բերել, հոգու պտուղը երկնքում ձեռք չեն բերում, սիրներ, ես ձեզ չգիտեմ, եթե գաղտնիքա մեկի համար ասեմ, ստեղ ենք ձեռք բերում, հոգու պտուղը ստեղ է, հոգու պարգևները ստեղ է, ծառայությունները ստեղ է, բարի գործերը ստեղ է, բոլորը ստեղ է, երկնքում ամեն բան պատրաստ է ու ճիշտ ասած չգիտենք էլ, թե ինչ է պատրաստված, բոլորը ստեղ է, որտեվ ընդեղ ամեն ինչ մտածած է, ստեղ է պետք ջանք ու երանդ չխնայել, ամեն։ Պետք մի հատված եք արթանք և միասին աղոտքի մեջ փառաբանենք մեր ասուն։ Հայտնություն 21-ի 2-ը, ինչ հետաքրքիր հատված է սա, ասում է Սուրբ քաղաքը, որ նույն եկեղեցին է այդ իմաստով, սանք շատ նման են իրար, նորից եմ ասում, սանք փոխաբերություններ են նաև, Սուրբ քաղաքը նոր Երուսաղեմը տեսա, որ երկնքից Աստծոց իջնում էր իր ամուսնու համար զարդարված հարսի պես պատրաստված, ամեն։ Այս զարդարված հարսին է Հիսուսը ուզում տեսնել, հոգու պտուղով զարդարված, հոգու պարգևներով զարդարված, բարի գործերով զարդարված, փրկված հոգիների, հոգևոր աճած հոգիների այդ օրհնությունով կամ զարդերով զարդարված, ծառայություններով զարդարված, քո ապրած սուրբ կյանքով զարդարված, այդ զարդարված պետք է ներկայանաս տիրոջը, դա են այն զարդերը, որ երկնքում տիրոջը հաճելի են, ամեն, ամեն, եկեք աղոթենք և փառաբանենք մեր փրկչին։
Փառք ես Հիսուս, ամեն։ Սիրել միջև աղոտքը մեկ, երկու նախադասություն էլ ասեմ եւ աղոթենք։ Այն ինչ որ մենք երկրի վրա հիմա շատ գնահատում ենք ու արժևորում, հնարավոր է պարզվի երկնքում կոպեկի արժեք չունի, գիտեք, գրոշի արժեք չունի։ Եվ այն ինչ որ միգուցե դու այսօր այնքան էլ չես կարևորում, պարզվի, որ երկնքում ամենաթանկ բաներն են, բա ինչ իմանանք, Սուրբ գիրքն է, երկնքից իջած գիրքն է ասում, ինչն է երկնքում արժեք, դրա համար ենք մենք այս գիրքը կարդում, սիրներ, ոչ թե որ չեն կարում պրծնենք, ոչ թե որ տառերը չգիտենք, ոչ թե որ դանդաղ ենք կարդում, մենք դրա համար ենք կարդում այս գիրքը, որ տենանք երկնքի արժեքը որն է, այ դրանից վերցնենք։ Եթե դու պիտի գնաս օրինակ Սաուդյան Արաբիա, դե պարզ անդեի փողը պիտի տանես, չէ՞։ Եթե Եվրոպա պիտի գնաս, ինչ տանես քեզ հետ, դե Եվրոպ պիտի տանես, չէ՞։ Եթե նախորոք քեզ գումարապետ, ասենք դրան տանում ես ինչ անես, ընդ իրանց պետ չի դա։ Հասկանում եք ինչ ժողովուրդ։ Եթե երկինք են գնում, եկեք երկնքի գումար տանենք, երկնքի տարադրան տանենք, այն ինչ որ երկնքում արժեք, եկեք էտի հավաքենք ստեղ։ Չնես անխել բան չեմ ասում, չէ՞։ Շատ տարական բան եմ ասում։ Եկեք հավաքենք մեր գանձերը երկնքում, որտեղ դա մեր ավերժական, հավիտենական երկինքն է։ Չգիտեմ, ուզեցի մի քիչ ինչքան հնարավոր է ձեզ օգնեմ, ասես մի քիչ ավելի երկինք նայենք, ավելի երկինք մտածենք։ Չգիտեմ ինչքանով ստացվեց, բայց իմ փափագնա, որ մենք միշտ հիշենք, ես Քրիստոսի հարսն եմ, ես Քրիստոսի գինն եմ։ Կարաս քո կողքին ասես, որ դու Քրիստոսի հարսնացուն ես։ Ու ինքդ քեզ հիշեցնես, ամեն օր ինքդ քեզ հիշեցնես եկեղեցի, ես Քրիստոսի հարսնացումն եմ, ես սպասում եմ նրա գալստյանը, ամեն։ Եվ աշխարի, եւ աշխարի մարդկանց էլ ասենք, ես սպասում եմ նրա գալստյանը, ամեն։ Եկեք աղոթենք, փառք ես մեր Աստված, պաշտում ենք քեզ, Հայր, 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 Հայր երկնային, մենք պաշտում ու մեծարում ենք քեզ, ամեն օր ուրախանում ենք քեզնով, մեր Աստված, մեր հայացքը ամեն օր դեպի քեզ է, Հայրիմ, երկնքից, ամեն օր սպասում ենք քո Սուրբ գալստյանը, Տեր, որովհետև գիտենք ու հավատում ենք, որ խոստացար ու կկատարես քո խոստումը, որ ասեցիր, Տեր, ու քո բերանից դուրս եկած ոչ մի խոսք չի կարող դատարկ լինել, Հայրիմ, ամեն օր սպասում ենք քո Սուրբ, քո Փառավոր, քո Եղեցի գալստյանը, Տեր, պատրաստիր մեզ, Տեր, ամեն օր ուզում ենք ապրել այնպես, կարծես վերջի օրն ու վերջի ժամն ու վերջի վայրկյանն է, Տեր, որովհետև հիմա, որ աղոթում ենք, դու կարող ես գալ, աղոթքը վերջանա, երգենք, դու կարող ես գալ, տուն գնալու ճանապարհին դու կարող ես գալ, երբ որ նույնիսկ ես քնած եմ, քո հոգին կարող է արթնացնել եւ ասել, ով մարդ, պատրաստվիր, Հիսուսը գալիս է, քո Փեսան գալիս է, եւ մենք բոլորս միասին հավաքվենք, եւ ես բացի նրանից, որ կուրախանամ քեզ տեսնելու, կուզենամ տեսնել, որ իմ բոլոր քույր եղբայրները ինձ հետ միասին են քո Սուրբ ներկայության մեջ, քո երկնային այն մեծ Տեր խնջույքի սեղանի շուրջ, տոնախմբությամբ փառաբանելու քեզ, մինչև հոգուս վերջի խորքը, թելը, Տեր, ուրախությամբ Տեր փառաբանելու եւ ասելու, Տեր, շնորհակալ եմ, որ ես երկնքում եմ, Տեր, շնորհակալ եմ, որ ինձ ապրեցրեցի տարիներ, տասնամյակներ հավատի կյանքի մեջ, շնորհակալ եմ, որ ես այստեղ եմ, սիրիս մի պահ քեզ տես երկնքում, եւ շնորհակալություն հայտնի նրան, որ ինքը քեզ արդեն այնտեղ է դրել, որովհետեւ Քրիստոսում իրականում մենք այնտեղ ենք երկնքում, հոր աչքով մնստած, Օ Հիսուս, ալելույա, թող քո հոգին մեզ ամեն օր ներշնչի քեզ մեծարելու, պաշտելու, փառաբանելու, թող մեր սրտիս Տեր երկրպագություն բխի ու երբեք չդադարի, թող մեր աչքերը սիրահարվածի աչքեր լինեն, Տեր, թող միշտ փայլեն, երբ որ քո մասին ենք խոսում, Տեր, իմ Հիսուս, իմ Հիսուս, իմ փրկիչ, իմ Աստված, չկա մեկը քեզ նման, իմ քաղցր Աստված, դու աննման ես, դու անզուգական Աստված ես, ես հիանում եմ քեզ, դու իմ հրճվանքն ես, դու իմ հաճույքի գագաթնակետն ես, չկա մեկ ուրիշ մի բան, Տեր,
որ ինձ այնքան խորը բերկրանք պատճառի, ինչքան որ քո ներկայությունը, ինչքան որ քո ձեռքը, ինչքան որ քո հոգին, ինչքան որ քո խոսքը, Օդեր, սիրում եմ քեզ, եւ սիրում եմ քո եկեղեցին, իմ ամեն մի քրոջ ու եղբոր համար քեզ փառք եմ տալիս, ամեն մեկին օրհնում եմ Հայր քո որ դու Հիսուսի անունով, եւ խնդրում եմ որ ամեն մեկի սրտի մեջ այս խոսքը որ ցանվեց, այո թո աղոթքով ջրվի եւ քո հոգով պտուղ տա, մեր կյանքը այսօր մի փոքր էլ թող փոխվի դեպի դրականը, այսօր էլ դեռ լինեն մարդիկ, որոնք որոշում ընդունեցին, ես իմ կյանքը կփոխեմ, որոնք որոշում ընդունեցին, ես ավելի կմոտենամ Տիրոջը, որոնք որոշում ընդունեցին, ես ավելի շատ կպատմեմ Հիսուսի մասին, ես ավելի շատ կաղոթեմ, ես ավելի շատ կփառաբանեմ նրան, ես ավելի շատ իմ հայացքը կուղղեմ նրան, ես այսօրվանից, այս պահից ավելի կմոտենամ քեզ Հիսուսս, քո եկեղեցին ավելի շատ կսիրեմ, քո եկեղեցու հանդեպ ավելի հարգալից կվերաբերվեմ, քո եկեղեցին կգովեմ, կքաջալերեմ, փորձեմ նպաստել քո եկեղեցու Տեր շինությանը, մի փոքր էլ, մի փոքր էլ, մի փոքր էլ, որովհետև մենք ամեն օր աճում ենք քո մեջ, եւ դու մեր մեջ, Հիսուս, փառք ես Տեր։ Yeah.
Զախարիաս Սուրբը դես։ Հովհանես Առաքյալն վկայում է եւ տեսա երկնքում, որ մի նոր երգ են երգում, Գառնուկին մի նոր երգ են երգում, ասելով նրան. Սուրբ, սուրբ, սուրբ է զորացները, սուրբ ես դու Տեր, սուրբ ես դու Տեր, սուրբ ես դու Տեր, սուրբ ես դու Տեր, կատարյալ քո սրբության մեջ, սուրբ ես դու Տեր, սիրում ենք քեզ Տեր, սիրում ենք քո սրբությունն ու մաքրությունը Տեր, քո արդարությունը սիրում ենք Տեր, սրբացնում ես նաև մեզ Տեր, դու կանչեցիր մեզ և սրբացրեցիր Տեր, և ամեն օր մեզ սրբացնում և կատարելագործում ես սրբության մեջ Տեր, որովհետև դու ուզում ես քո եկեղեցին փառավոր կանգնեցնես քո առջև Տեր, մեզ համար իսկապես մեծ օրհնություն է, մեծ ուրախություն է Տեր, լինել քո աշակերտը, լինել քո տան մեկ քարը, լինել քո եկեղեցու անդամը, լինել քո հարսը, քո կինը Տեր, մեզ համար մեծ ուրախություն է, որ դու ընտրեցիր մեզ Տեր, որ դու գնեցիր մեզ մեղքի անօրենությունից, որ դու սրբացրեցիր մեզ Տեր, որ մեզ արժանացրեցիր քոնը լինելու Աստված, փառք ես, դու Տեր, այնպես ածուն ես, որ քո կյանքը չխնայեցիր Տեր, քո հարսնացուի համար, քո կյանքը դրեցիր, այնքան շատ սիրեցիր մեզ Տեր, որ մենք անարժան էինք քեզ այդ ժամանակ, որ մեղավոր էինք Տեր, բայց դու արժանի համարեցիր մեզ համար քո կյանքը դնել, փառք ես Տեր, փառք ես Տեր, փառք ես Տեր, փառք ես Տեր, որ ընտրեցիր մեզ, սրբագործեցիր մեզ և քոնը դարձրեցիր, կատարելագործիր քո եկեղեցին այս վերջին օրերում, սրբացրու քո եկեղեցին ավելի Տեր, այո Տեր, զարդարիր քո եկեղեցին քո Տեր սուրբ հոգու պրտուղներով, զորացրու քո եկեղեցին քո պարգևներով սուրբ հոգի, օրհնիր քո եկեղեցին Տեր, շնորհակալ ենք քեզ այսօրվա համար, շնորհակալ ենք քո ներկայության համար, շնորհակալ ենք քո խոսքի համար, շնորհակալ եմ Տեր, յուրաքանչյուր քո զավակի համար, որ այստեղ ներկա է, այս բոլոր հոգսերը, որոնք գրված են, որոնք բերել ենք այստեղ Տեր, քեզ ենք հանձնում, զորության Աստված, քեզ ենք հանձնում այս հոգսերը և խնդրում ենք հոգսակից եղիր մեզ Տեր, վերցրու մեր բեռներն ու մեր ծանրությունները, մեր ամեն հոգսերը Տեր, քեզ ենք հանձնում և խնդրում ենք, տուր մեզ ազատություն այդ հոգսերից, տուր մեզ բժշկություն այս հիվանդություններից, ազատիր մեզ այս բոլոր մեղքի կապանքներից Տեր, ազատիր մեզ ամեն մոլուցքներից Տեր, ովքեր որ կան այստեղ Տեր և մեզ դիտում են նաև համացանցով, ազատիր ամեն կապանքներից, քանդիր սատանայի բոլոր կապանքները, և թող սատանան պարտություն են այսօր մեր կյանքում, Հիսուսի տարած հաղթության միջոցով, թող այսօր սատանայի գլուխը ջախջախվի մեր կյանքերում, և դու ևս մեկ հաղթություն տոնես, և մենք ևս քո հետ միասին մեկ հաղթություն տոնենք
մեր կյանքերի մեջ։ Այս բոլոր հոգսերը, Տեր, դու տեսնում ես, մենք եկեղեցի միանում ենք եւ բարեխոսում ենք այս հոգսերի համար եւ խնդրում ենք ողորմությունը տանես, Տեր, բժշկես, ազատագրես, ապաշխարությամբ տաս, Տեր, եւ այնպես անես, որ այդ մարդիկ իսկապես, Տեր, կանգնեն մի փաստի առջեւ, որ կխոնարեցնի իրենց, Տեր, եւ իրենք կգան քո առջեւ։ Օրհնիր, Տեր, օրհնիր, Տեր, այստեղ եկող բոլոր քո զավակներին օրհնիր, Տեր, թող օրհնություն ստանա ամեն մի ներկան, Տեր, թող զորանա ամեն մի ներկան, Տեր, թող բժշկվի ամեն մի ներկան, որ քեզանից առողջություն է խնդրում, մխիթարություն նրանց, ովքեր որ մխիթարության կարիք ունեն, Սուրբ Հոգի, ովքեր որ քաջալերանքի հիմա խնդրում եմ, Սուրբ Հոգի այցելիր, խոսի նրանց սրտի հետ, քաջալերիր իրենց, փառք ես, փառք ես, Տեր, մենք քեզանով հաղթական ենք, մենք քեզանով զորավոր ենք, մենք քեզանով, Տեր, սուրբ ենք, եկեղեցի, ասա ամեն այս խոսքերին, փառք ես, Տեր, փառք ես, Տեր, փառք ես, Տեր, շնորհակալ ենք այսօրվա պաշտամունքի համար, շնորհակալ ենք քո ներկայության համար, սիրում ենք քեզ, մեր բարի Հիսուս, մեր քաղցր Տեր, սիրում ենք քեզ, գործիր մեր մեջ, Տեր, գործիր մեր մեջ, Տեր, ավելի հզոր գործիր մեր մեջ, գործիր մեր մեջ մինչև այն օրը, որ մենք կհանդիպենք քեզ, Տեր, որ մենք կլսենք քո ձայնը, ապրես, բարի և հավատարի ինձ արա, արի և մտիր քո տիրոջ ուրախության մեջ, մինչև որ կլսենք այս ձայնը, մինչև որ կհանդիպենք քեզ, մինչև որ կգրխառնվենք քեզ, Տեր, ֆիզիկապես, հոգով, գործիր մեր մեջ, ավելի զորավոր կերպով, Տեր, և քո փառքը թող հայտնի լինի ամեն մեկիս, խաղաղությունովդ արձակիր մեզ և օրհնիր մեր կյանքն ու ընթացքը, փառք ես հավիտյան, ամեն, Տեր։ Ձերներ, համացանցով մեզ դիտում են մարդիկ և նաև այստեղ կան մարդիկ, որոնք մի գուցե դեռ Տեր Հիսուսին որպես Տեր ու Փրկիչ չեն ընդունել իրենց կյանքում։ Այսօրվա առիթը երբեք բաց մի թողա։ Եթե անցյալում բաց ես թողել այսօր այն առիթն է, որ Հիսուսին ընդունես քո կյանքում որպես Տեր ու Փրկիչ։ Նրանք, որ հավատում են և ընդունում են Տեր Հիսուս Քրիստոսին, ավել բաներ պետք չէ։ Ճգնել պետք չէ, բարեգործություններ անել պետք չէ, զոհաբերություններ անել պետք չէ, քեզ շատ խղճահարել և խղճահարվել պետք չէ, պարզապես պետք է անկեղծ պարզ հավատքով աղոթք, ուղված Աստծուն, իհարկե նաև սրտում զղջալ և ապաշխարել։ Երեկ խոսում էինք եղբայրների հետ և ամեն անգամ անառակ որդու նաև, օրինակ ես բերելով այս խոսքերը, ասում եմ, որ երեկ եղբայրներով էլ խոսում ենք, եղբայրներից մեկը ասեց այս օրինակ, որ եղբայրներից մեկը, որ միշտ զղջում է, բայց չի ապաշխարում, մի զղջում է և չի ապաշխարում, անարակ որդին էլ որոշում կայացրեց, վերադառնա հորտունը, որոշումը որոշում չմնաց, նա վերադարձավ հորտուն։ Այսօր դու էլ շատ անգամներ կարող ես զղջած քո մեղքերի համար, ափսոսես, որ դու այդ բանը արեցիր, ափսոսես, որ կյանքը չես տվել Հիսուս Քրիստոսին, բայց այդպես էլ վճռական քայլեր չանես։ Այսօր ուզում եմ առաջարկել քեզ ապաշխարության աղոթք անես։ Եվ այս մեկ աղոթքը բավարար է, որ քո ամբողջ կյանքը փոխվի և քո կյանքը հանձնես Հիսուս Քրիստոսին։ Այսուհետև նաև դու էլ դառնաս եկեղեցի։ Այսուհետև դու էլ մեկ եկեղեցու մեկ մասը լինես։ Եվ իհարկե նաև քո հոգին փրկվի հավիտենական տանջանքից և հավիտենական դժոխքից։ Ովքեր կցանկանան աղոթել և Հիսուսին հրավիրել իրենց կյանքի մեջ, ես կօգնեմ իրենց։ Կարող ես այս աղոթքը կրկնել ինձ հետ, սա գրված աղոթք չի, ամեն անգամ կարող է բարերը տարբեր լինի, որտև ամեն անգամ մենք պարզապես սրտով մտքով աղոթք ենք անում։ Կրկնիր այս աղոթքը ինձ հետ, Տեր Հիսուս, փառք ես, հավատում եմ, Տեր, որ դու եկար աշխարհ մեղավոր մարդու համար, հավատում եմ, Տեր, որ քո կյանքը դրեցիր խաչապայտի վրա և մահացար կրկին մեղավոր մարդու համար, քո Սուրբ Այրունը թափեցիր, Տեր, մեղավոր մարդուն սրբացնելու և արդարացնելու համար,
Եվ այսօր քո առաջ կանգնած ամենայն պատասխանատվությամբ, ամենայն իմ գիտակցությամբ, իմ կամքով, իմ հոժարությամբ ասում եմ Տեր, այդ մեղավոր մարդը ես եմ Հիսուս, դու քո կյանքը դրել ես իմ համար Տեր, մինչև այս ես քեզ չեմ ընդունել որպես իմ Տերը, իմ Աստվածը և իմ Փրկիչը, մինչև այս պահը Տեր ես չեմ ապրել որպես քո զավակը, որպես քո աշակերտը, որպես քրիստոնյա, ճշմարիտ քրիստոնյա, այսօր ես որոշել եմ և Տեր ուզում եմ ընդունել քեզ իմ կյանքում որպես իմ Փրկիչ, իմ Տեր, իմ Աստված, ներիր ինձ Տեր, ես զղջում եմ և ապաշխարում եմ իմ գործած բոլոր մեղքերի համար և խնդրում եմ քեզ, ներիր ինձ Տեր, մաքրիր ինձ իմ բոլոր աղտեղություններից, սրբիր ինձ, սրբագործիր ինձ Տեր, իմ կյանքը այսուհետև քեզ է պատկանում Հիսուս, եղիր իմ Տերը և օգնիր ինձ քո հոգու միջոցով ապրել քո խոսքի համեմատ, քո կամքի համեմատ, զորացրու ինձ Տեր, մխիթարիր ինձ Տեր, բժշկիր ինձ Տեր, և իմ անունը գրի քո կյանքի գրքի մեջ, ես հավատում եմ քեզ Հիսուս Քրիստոս, և հավատում եմ, որ մի օր կվերադառնաս, և քո եկեղեցին կտանես քեզ մոտ, ու այսօրվանից ես հավատում եմ, որ ես էլ Տեր կարժանանամ այդ մեծ հավիտենական պատվին, և քո եկեղեցու հետ միասին ինձ էլ քո մոտ կտանես Տեր, սպասում եմ այդ օրվան, և ասում եմ Հիսուս, շուտով արի, ես սպասում եմ քեզ, Փառք ես Ավիծյան, Օրհնյալ Հայր, Որդի և Սուրբ Հոգի, Հալելույա, ամեն, Հայր մեր, որ երկնքումն ես, քո անունը սուրբ լինի, քո թագավորությունը գա, քո կամքը լինի, ինչպես երկնքում, այնպես երկրի վրա, մեր ամեն օրվա հացը այսօր էլ մեզ տուր, և մեզ ներիր մեր պարտքերը, ինչպես մենք կներենք մեր պարտապաներին, ու մեզ փորձության մի տանիր, հապա չարից մեզ ազատիր, քանի որ քոնն է թագավորությունը,